Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան նախարար, կառավարության անդամներ, սիրելի գործընկերներ, մեծարգո դեսպաններ. Ողջունում եմ բոլորիդ։ Այս օրերին շատ կարևոր առաքելությամբ են Հայաստանի Հանրապետությունում գտնվում դիվանագիտական կորպուսի մեր ներկայացուցիչները, որով բոլորս ճշտում ենք մեր ժամացույցները և համոզում, որ միևնույն էջի վրա ենք ու համահունչ ենք իրականացնում մեր պետության քաղաքական օրակարգը։ Այս մասին կարևոր է խոսել հատկապես արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, երբ ներքին ժողովրդավարական գործընթացներն անմիջականորեն ազդեցություն են ունենում և պիտի ունենան նաև մեր արտաքին քաղաքականության մեջ որոշակի բաղադրիչներում։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում ձևավորված ազգային ժողովը Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության ապահովման կարևոր հենասյուներից մեկն է։ Մենք, որպես օրենսդիրներ, անում ենք առավելագույնը երկրում բազմակարծության և ազատ խոսքի ապահովման համար։ Եվ իմ համոզմամբ, ներքաղաքական ճակատում նկատվող բոլոր ձեռքբերումները պետք է նաև նպաստեն էլ ավելի արդյունավետ, վստահ և նախաձեռնող արտաքին քաղաքականության իրականացման։ Հենց ներքին ժողովրդավարությունն է, որ նպաստում է ամուր դիրքերից հանդես գալ մեր դեսպաններին և ավելի հետևողական ու աներեր առաջ մղել Հայաստանի Հանրապետության շահերը։ Այս առումով խորին երախտիք եմ հայտնում յուրաքանչյուրիդ ձեր աշխատանքի և նվիրումի համար։ Քանի որ Հայաստանն այլևս խորհրդարանական պետություն է, որն ունի հավակնոտ տեսլական, կարծում եմ, որ խորհրդարանական դիվանագիտության համար ևս պետք է սահմանվեն ավելի բարձր նշաձողեր։ Չեմ կրկնի այն նշաձողերը, որոնք արդեն գործընկերներս կրկնեցին և նշեցին, և մասնավորապես պարոն Ռուբինյանը նաև այլ պետությունների քաղաքական օրակարգին անդրադառնալու համատեքստում։ Արտաքին քաղաքականության մեջ օրենսդիր գործադիր սերտաշխատանքը և համագործակցությունը արդեն սկսել է տալ արդյունքներ, բայց դա սկիզբն է։ Վստահ եմ, մեր համատեղ ջանքերը բերելու են նորանոր ձեռքբերումների։ Մեծարգո դեսպաններ, 7-րդ գումարման ազգային ժողովի խորհրդարանականները երիտասարդ են մեծամասնությամբ, լի ակտիվ աշխատանքի ավյունով և խորհրդարանական դիվանագիտության հարթակներում մենք կարող ենք ու պատրաստ ենք մեր նպաստը բերել սիրով, նվիրումով, արհեստավարժ կերպով ձեզ հետ միասին։ Խորհրդարանական դիվանագիտության համատեքստում անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտության և խաղաղ բանակցային գործընթացին հարկ եմ համարում նշել, որ Արցախը մեզ համար նախ և առաջ իրենց բնորանում ապրող մեր հայրենակիցներն են և նրանց անվտանգության ապահովումը։ Մենք շարունակելու ենք խորհրդարանական դիվանագիտության բոլոր հարթակներում խոսել Արցախում ապրող մեր հայրենակիցների ինքնորոշման իրավունքի և էգզիստենցիալ անվտանգության հարցերի մասին։ Արցախի հարցի հետագա հումանիզացիայի գործընթացն անկասելի է։ Մենք շարունակ շեշտում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավորը և այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Բայց ես ցանկանում եմ նաև ընդգծել, որ Արցախն էլ իր հերթին մեր, որպես հայ ազգի, հավաքական անվտանգության երաշխավորն է։ Եվս մեկ անգամ ողջունում եմ բոլոր դեսպաններին, բոլորիս մաղթում եմ բեղնավոր աշխատանք, իշխան Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և մեր համազգային օրակարգի։ Շնորհակալություն։